Կոշիկների մասով մենք անդրադարձել ենք Կոշկեղենի մասով, որ մի քանի զորամասում ես ինքսել եմ, ես չէ, մենք արդեն Կոշիկների մասով տանում ենք կոնկրետ լուրջ աշխատանքներ, ավելի արդյական Կոշկեղեն ձեռք բերելու համար, ու ընդք կան մի քանի տեխնիկական հարցեր, նաև այս տարվանից արդեն պլանավորել ենք, արդեն մրցույթը կայացել է, ձեռք ենք բերել լրացուցիչ ներդիրներ, ստելկաներ, ամառային և ձմեռային երկուական զույգի հաշվարկով յուրաքանչյուր զինծառայողին, որը արդեն ոտքերի անհարմարվածությունը և ընդհանրապես այդ բոլոր դիսկոմֆորտ իրավիճակները դրանք սա արդեն կարգի կբերի։ Այսինքն փոխելու է արտադրողին Կոշիկների խնդիրը։ Մենք չենք փոխում արտադրողին, արտադրողը մենք չենք որոշում։ Արտադրողը դա լինում է մրցույթով, ով որ կշահի մրցույթը։ Մենք չգիտենք ով կլինի, ով կշահի, ինչ կազմակերպություն, դրսից թե ներսից։ Տվյալ պարագայում չէ, մեկ ուրիշ բանա, եթե ծնողը ցանկանում օրյան երեխան միշտ լինի մաքուր, միշտ լինի, ասենք, նորը հագնի, եւ մեկ այլ բանա, որ զինվորը, ասենք, ծառայություն իրականացնում եւ այդ Կոշիկը բնականաբար պետք է մաշվի, որտեղ ինքը նաեւ ծառայում է դիրքերում։ Ես ուսումնասիրել եմ նույնիսկ, ասենք, մի քանի արտերկրների բանակների զինվորների հոգեբանությունը, ԱՄՆ-ի զինվորի հոգեբանությունը, իրանց մարսկոյի պեխոտը վրկա, նրանց մոտ հպարտությունը մաշված, ասենք, կռվին մաստակցած մաշված համազգեստ կրելը։ Իսկ նոր համազգեստը, որ հակնում է նորա Կոշիկը, նա ոնց որ ասած մի քիչ իրան կատեգորիայով իրան դասակրում է ցածր։ Անգնդապետ Վիգեն Սարգսյանը խոստացել էր նոր Կոշիկներ, իրանք կան արդեն։ Ոչ, Վիգեն Սարգսյանը խոստացել էր նոր Կոշիկներ ասելով միանգամից նոր Կոշիկներ մենք չենք կարող ձեռք բերել։ Այստեղ կան նաև մշակման գործընթացը ընթացքի մեջ, հա։ Մենք մի քանի տարբերակներ առաջարկներ ունենք, նույնիսկ Լիբանանից եւ այլը տարբեր պետություններից էլ առաջարկում ենք եւ բացի դեռ մենք էլ ենք շուկան ուսումնասիրում ու արդեն նաեւ ունենք տեղական արտադրության, միջև հիմա էլա չնայած մեր տեղական արտադրության, բայց մեխով տակասուներ ամրացվում է մեխով, մենք փորձում ենք անցնել արդեն կպցման կպնելու մեթոդը արդեն ուրիշ եղանակի, ավելի ժամանակակից եղանակով եւ դրա հետ ուղղությամբ արդեն իրականացնում ենք համապատասխան աշխատանքներ։ Միջև տարեվերջ նույնիսկ եմ կրկնում, տեխնոլոգիաների մշակումը պետք է նաև այդ տեխնոլոգիաներով ստացված կոչակալու Կոշիկները նաև պետք է անցնեն փորձաշրջան, այսինքն միջև զինծառայողը չհակնի, ինչքան էլ ինքը լինի գեղեցիկ, ինչքան էլ լինի կոճիկ տեսքից, ինքը բոլորս էլ գիտեն, որ տեսքից նայում ես շատ հիանալի տեսք ունի, բայց այդ զինծառայողը հակնում է 3 ամիս հետո ավիճապես ինքը իրան որակը ցույց է տալի, կամ լավն է, կամ լավը չի։ Մենք փորձել ենք մի քանի տարբերակներ, ամենաշատը ծառայելա դունից Ռուսաստանի Դաշնությունից են ուղարկել նմուշներ, որ փորձաշրջանացնի, հետագայում արդեն փորձեն համագործակցեն, բայց եկեք տեսնենք, որ 3 ամիս հետո Մեղրիում Արցախի Հանրապետությունում արդեն շահից դուրս են եկել, բայց առաջին հասկից շատ հոյակապ, շատ գեղեցիկ ռուսական բանակի համահունչ չթքավոր Կոշիկներ են եղել, դրա համար մենք 3 ամիս, ամենաշատը 3 լավագույնը դեռևս շարունակվում է։ Մենք հիմա ունենք նաև նոր տեխնոլոգիաներով տակասուների ամրացման Հայաստանում արտադրության փորձ, փորձում ենք այդ տեխնոլոգիայով ձեռք բերենք եւս մի 10,000 զույգ փորձաշրջանի համար, հատկացնենք մի քանի բնակլիմայական ռեգիոնների, որպեսզի հասկանանք թե չորին, թե թացին, թե ցուրտ եւ թե խոնավ պայմաններում, հասկանանք թերությունները, տեսնենք ոնց է իր արտադրության տվյալ չթքավոր Կոշիկները, որպեսզի մենք հետագայում արդեն կարողանանք ձեռք բերել այդ ավելի հարմարավետ արդիական և նոր տեխնոլոգիաներով արմատ տակասուների ամրացման եղանակով Կոշկեղեն։